Մի քանի տարի առաջ, երբ նոր էի սկսում սոցիալական հարթակներում վիդեոներ տեղադրել, այն ժամանակ ինձ թվում էր, որ դա այդքան էլ ճիշտ միտք չէ և բժիշկը պետք է զբաղվի իր գործունեությամբ, բժշկությամբ, բայց հիմա հասկանում եմ, որ այդ տեղեկատվությունը, որը որ ես փոխանցում եմ, ինչքան կարևոր է մեր կանանց համար։ Ես շատ ուրախ եմ, որ իմ վիդեոները արժանանում են ձեր հավանությանը, տարածում եք, և այսպիսի մի դեպք, կին, որը որ հենց վիդեոները նայելով, ինձ սոցհարթակներում գտնելով, եկավ, ստուգվեց, հետո խորհուրդ տվեցի մշտապես լինել հսկողության տակ, և ահա 2 տարի ստուգելուց հետո հայտնաբերեցինք շատ փոքր ուռուցք։ Ես սա համարում եմ հաղթանակ և շնորհակալություն ևս մեկ անգամ։ Ես կաշխատեմ այս կարևոր բոլոր տեղեկատվությունները և ճիշտ տեղեկատվությունները միշտ փոխանցել ձեզ։